Հայաստանի հարավային սահմանից այն կողմ Իրանում ռոպե առ ռոպե հետևում են Հռոմի Պապի Հայաստանյանայցին։ Ֆիքսում յուրաքանչյուր բար առանձնացնում ամենատպավորիչը, կարևորն ու իրենց վերաբերողը։ Պոնտիֆիկոսի ուխտագնացության սկզբում նախագահականում Սերժ Սարգսյանի երկար ելույթից իրանական լրատվամիջոցները կարմիրով ընդգծել ու վերնագիր են դարձրել, հատկապես մեկ տող։ Սերժ Սարգսյան, Իրանի եւ Հայաստանի հարաբերությունները միջկրոնական բարեկամության օրինակ են։ Այդ միտքն արտահայտելուց առաջ Հայաստանի նախագահը հիշեցնում էր, որքան մենք ավելի քրիստոնյա ենք դարձել, այնքան ավելի ենք հարգել մյուսների դավանանքը, այնքան ավելի հանդուրժող ու խաղաղասեր ենք դարձել, կարողացել ենք համերաշխապրել այլ ժողովուրդների հետ։ Ելույթի շարունակությունում նախագահը հայ-իրանական հարաբերությունների օրինակն է ընդգծել։ Միջկրոնական բարեկամական հարաբերությունների օրինակները շատ են։ Հայաստանի Հանրապետության և Իրանի Իսլամական Հանրապետության համագործակցությունը ակնառու օրինակ է։ Երկրորդ շեշտադրումը իրանական լրատվամիջոցները դուրս են բերել Ֆրանցիսկոս Պապի ելույթներից, թեև կաթոլիկ աշխարհի առաջնորդի շուրթերով արդեն հնչել էր ցեղասպանությունը եզրույթը, այդուամենայնիվ Իրանում ևս դրա վրա էին կենտրոնացել։ Պապը նորից կարտաբերի այդ բառը Թուրքիայի կեցվածքից հետո։ Երկար սպասելու կարիք չեղավ, սփազան քահանայապետը հենց առաջին ելույթում կրկնեց ասածը, կրկնեց փոխելով նախապես գրված տեքստը։ Quella tragedia, quel genocidio, այդ ողբերգությունը, այդ ցեղասպանությունը ցավոք գլխավորեց անցյալ դարի անմարդկային աղետների տխուր ցուցակը, որոնք իրականացվեցին ցեղապաշտական, գաղափարախոսական և կրոնական մոլորեցնող շարժառիթներով, և որոնք մթագնեցին մարդասպանների միտքը, ովքեր նպատակադրվեցին ոչնչացնելու մինչև իսկ ամբողջ ժողովուրդներ։ Իրանական տասնյակ լրատվամիջոցների վերնագիրը հենց այդ մասին էր։ Պապը եւս մեկ անգամ հայերի 100 տարի առաջվա ջարդը համարեց ցեղասպանություն։ Պապ, Օսմանցիների ձեռքով հայերի ջարդը ցեղասպանություն էր։ Օսմանյան իշխանության ժամանակ հայերի ջարդը պապն անվանեց ցեղասպանություն։ Որքան հագեցած է Պոնտիֆիկոսի հայաստանյան օրակարգը, այնքան արագ են փոխվում իրանական մամուլի վերնագրերը։ Երբ նորին սրբությունը ծիծեռնակաբերդի բարձունքում էր, գրեցին պապին նոր հակազդեցությունը հայերի ցեղասպանությանը։ Այսպիսով Ռոմի Պապի այցով Իրանում քաղաքական քննարկման գլխավոր թեման փոխվեց։ Հարավային հարևանը Հայաստանը դիտարկում է որպես միակ պատուհան դեպի Եվրոպա։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվականը։